Կարմիր թե սև, ընտրությունը քոնն է, խաղաց լոթեր, ընտրիր արկղը, գուշակիր խաղակարտի գույնն ու կրկնապատկիր շահումդ։ Աճարաբեդ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, մեր զրուցակիցն է Ազգային ժողովի նախկին փոխնախագահ և արտարադատության նախկին նախարար Արփինե Հովանեսյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, Տիկին Հովանեսյան։ Շնորհակալություն։ Տիկին Հովանեսյան, սկսենք ամենաթարմ նորությունից։ Նյու Յորքում աշխատանքային այցով գտնվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա ՄԱԿ-ի ամբիոնից ելույթ է ունեցել, սա մեր երկրի ղեկավարի արդեն երկրորդ հնարավորությունն է նման բարձր ամբիոնից ելույթ ունենալու, ինչ է ասել նա, խոսել է երկրում տեղի ունեցող փոփոխություններից, ժողովրդավարական բարեփոխումներից, տնտեսական արդյունքները արձանագրել, խոսել է նաև Լեռնային Ղարաբաղի հարցից, և ի թիվս այլ հարցերի ասել է, որ ժողովրդավարական բարեփոխումների նկատմամբ մեր երկրի ներսում կա որոշակի դիմադրություն, նախկին կոռումպացված վերնախավի կողմից, ովքեր փորձում են խոչընդոտել իրենց որթեգրած քաղաքականությունը, որը նշանակում է զրո հանդուրժողականություն կոռուպցիայի դեմ։ Եվ ըստ նրա խոսքի, նրանք փորձում են խուսափել արտարադատությունից, օգտագործելով իրենց ֆինանսական ամբողջ ռեսուրսը։ Ինչպես եք դուք գնահատում նրա այս ելույթը։ Նախ եւ առաջ կրկին շնորհակալություն ձեզ հրավերի համար, վաղուց չէի հյուրընկալվել ձեր տաղավարում, հատկապես այսպիսի պայմաններում, շատ հաճելի է։ Ինչ վերաբերում է երկրի վարչապետի ՄԱԿ-ի ամբիոնից ունեցած ելույթին, այ մեկ նախադասության մեջ շարում եմ այս բառերը, ու մոտս և լեզվական, և որոշակի առումով մտածողության հետ կապված դիսոնանս է առաջանում. Երկրի վարչապետ, ՄԱԿ-ի ամբիոն, և երկրում ինչ-որ էլի կոռուպցիոներներ, էլի ինչ-որ խուսափողներ և այլն, անկեղծ ասած ցավ եմ ապրում։ Ցավ եմ ապրում, որ վարչապետ Փաշինյանը երկու տարվա մեջ երկրորդ անգամ ելույթ ունենալիս չունի օրակարգ։ Ցավով եմ սա արձանագրում, և ամենևին քննադատության ծիրի մեջ չի, որ սա արձանագրում եմ։ Ինչու եմ սա ասում։ Ուզում եմ հիշեցնել Արիստոտելի խոսքերը, որը ասում էր, որ ելույթը կառուցված է կամ ելույթը հիմնվում է երեք հիմնական բաղադրիչների վրա։ Առաջին բաղադրիչն այն է, թե ով է ինքը հռետորը, երկրորդն այն է, թե ինչի մասին է նա խոսում, և վերջապես երրորդն այն է, թե ինչպիսի լսարանի առաջ է նա հանդես գալիս։ Բանն այն է, որ Նիկոլ Փաշինյան ընդդիմադրի, Նիկոլ Փաշինյան վարչապետի, Նիկոլ Փաշինյան քաղաքական գործչի, Նիկոլ Փաշինյան քաղաքական ուժի ղեկավարի, և այսպես շարունակ այլ Նիկոլ Փաշինյանների ելույթները իրարից չեն տարբերվում։ Այն, ինչ ասում է նա Միացյալ Նահանգներում մեր հայրենակիցների հետ հանդիպմանը, 1 միլիոնանոց համայնքից ընդամենը 10 000 հոգանոց ուրեմն հավաքի ժամանակ, էլի կրկին ինչ-որ շատ ոչ հանգիստ, ոչ հանդարտ տոնով, ես նույնիսկ ասեի առանձին դեպքերում ոչ հավասարակշիռ տոնով, բղավում է և մարդկանց ընտանիքներ թիրախավորում, ցավով եմ սա ասում, որտեվ մեկնում եք չմտածի, որ ինչ-որ մեկը եթե անցագործություն արա, չպիտի պատժվի, թող պատժվեն, որևէ խնդիր չեմ տեսնում, անկեղծ, լրիվ անկեղծ, բայց երբ դու ընտանիք ես թիրախավորում և ընտեղ խոսում ես, չունենալով Սփյուռքի վերաբերյալ նոր տեսլական, բայց այդուհանդերձ յան ազգանունով վերջանալը կարող է փոքրինչ հիմք հանդիսանալ, որ այդ համայնքին կարող է հետաքրքիր լինել, թե դու ինչ ես անելու երկրի ներսում Պողոսյանի, Քոչարյանի, Սարգսյանի և մնացածի հետ։ Ես ուզում եմ հասկանալ, կարելի արդյոք նույն օրակարգը տանել ՄԱԿ-ի բարձր ամբիոն։ Լավ, ես ուզում եմ հասկանալ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ոչ մի մարտահրավեր չունի տարածաշրջանում։ Խոսեց նա մարտահրավերներից, ասաց, որ ինքը, իրենք, մենք Հայաստանը պատրաստվում ենք անել այնպես, որպիսի տարածաշրջանային կայունությունը կարողանանք ապահովել։ Շատ գեղեցիկ է այդ մեկ նախադասությունը հնչում, բայց ես ակնկալում եմ վարչապետից լսել ոչ թե այդ մեկ նախադասությունը, և բողոք կարծես այսպես մի տեսակ բամբասանք, որ վայ, գիտեք, կեղծ լուրեր են տարածում, վայ, գիտեք, այնտեղ պայքարում են, ինչ պաշտպան ունենալու իրավունք էլ չունեն։ Բա պետք է պայքար են իրենց իրավունքների ու ազատությունների համար, լավ, վատ, այդպես է, այդպես է ժողովրդավարությունը, դրա ոչ մի երկրի ղեկավար չի գնում ասել, բա չիմացաք ինչ եղավ, իմ երկրում այսպիսի բան են իմ հասցեին ասել, դուք այդպիսի մի երկրի ղեկավարի ելույթ լսել եք, ես ասում եմ, լավ, չկար որևէ խնդիր, օրինակ Հայաստան-Իրան հարաբերությունների աշխարհին ուղղվող ազդակ չկար, Հայաստան-Իրան, լավ, վերջի վերջո, հա,
Ռուսաստան, Հայաստան, Չինաստան, Հայաստան, Ռուսաստան, աշխարհի քաղաքական մարտահրավերների, Միացյալ Նահանգներ եւս իմ թվարկած երկրներ հարաբերությունների համատեքստում ոչինչ չունենք ասելու մակում։ Ես անկեղծ իրոք եմ ասում, ցավով եմ արձանագրում, որովհետեւ չեմ կարծում, որ արտաքին գործերի նախարարության քիչ մնացած պրոֆեսիոնալները սա չեն գիտակցում։ Արդյոք սա Փաշինյանի ընտրությունն է։ Եթե այո, ապա ես չգիտեմ, արդեն հորդոր էլ վստահ եմ չի անցնի, հորդորը ընդամենը կարձանագրեմ, որ Նիկոլ Փաշինյանը չի թիրախավորում, չի փոփոխում ոչ իր լսարանը, Արիստոտելյան թեզին վերադառնամ, ոչ փոխում է լսարանը, ում է դաղում, ոչ փոխում է թեման։ Իդեպ կոռումպացված նախորդների մասին վարչապետ ավելի վաղել էր խոսել Լոս Անջելեսյան իր լրատվամիջոցներին տված ասուլիսի ժամանակ, երբ խոսել էր, որ նրանք պետք է վերադարձնեն իրենց ամբողջ ունեցվածքը եւ տնտեսական ստատուս քվոն պետք է վերադարձվի 98 թվականի ելման դիրքին։ Սրան ինչ գնահատական ունեք։ Ի վերջո օբյեկտիվորեն հնարավոր է հետ վերադարձնել այն ժամանակվա տնտեսական ստատուս քվոն կամ ի վերջո 98 թվականից առաջ արդյոք առողջ այդ ստատուս քվոն։ Ես այդ հարցը ուզում եի ձեզ տալ, անկեղծ ասած, եւ իրեն տալ նախ։ Մի հետաքրքիր դրվագով վերջերս վարչապետ Փաշինյանը մասնակցում էր մի միջոցառման, որտեղ թերևս իր գնահատմամբ, իր չափանիշով եմ ասում, սա այս խոսքերը ինձ չվերագրեք, այսինքն միտքը իմը չէ, ներկա էր մի միջոցառման, որտեղ գտնվում էին իր պատկերացմամբ 98-ից առաջ հարստացած եւ 98-ից հետո հարստացած մարդիկ։ Ուզում եմ հասկանալ ինքը այնտեղ որևէ դիսոնանս, դիսկոմֆորտ չէր զգում, թե ինչպես։ Այս մեկ, երկրորդ, ժողովուրդը ինձնից լավ կհիշի։ Ես շատ երիտասարդ եւ մանուկ եմ եղել այդ տարիներին։ Ես ուզում եմ ասել, լավ 96 թվականին, 95 թվականին, 94 թվականին սեփականաշնորհման գործընթացը եւ մնացած ամեն ինչ եղել է այնքան մաքուր, այնքան անաչար։ Նիկոլ Փաշինյանը, ի դեպ, թալանված ակտիվների վերադարձի մասին օրենքում, սա ուղղակի սկզբունքով են խայտառակություն եմ ուզում որակել այս դրույթը, երբ որ ես ողջունել էի, մեկ անգամ մեկ առիթով ասել եմ, որ իրենք 91-ից սկսած էին ուզում ամեն ինչ վերադարձնել ինչ ապօրինի է, մարդիկ օրենքում փոփոխություն են արել, եւ պատկերացնում եք, ընդամենը 10 տարվա շրջանակ են նախատեսել, դրանից առաջ, այսինքն կոպիտ ասած 91-ից սկսած մինչեւ 2008-ը ոչինչ, այսպես ասենք, կանխավարկածով չի քննարկվում։ Հələ մի լրացուցիչ խողովակի միջով պիտի անցնի, որ իրենք հասկանան, այս ապօրինի էր, թե չէ, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է Նիկոլ Փաշինյանը ինքը կորոշի։ Դիցուկ պայմանական անուն եմ տալիս, Անդրանիկ Քոչարյանը, որ օրինակ ինչ որ բան է սեփականաշնորհել, ինչ որ տեղ, ինքը ապօրինի է դա արել, թե ոչ։ Եվ հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի քաղաքական նախասիրությունները, որոնք ինքը ցույց է տալիս առիթ անառիթ, ակնհայտ է, որ օրինակ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ձեռքբերածը կհամարվի ապօրինի, ես չեմ դատում, ի տարբերություն իրեն, ես չեմ դատում։ Կարող է լինել ապօրինի էլ օրինական էլ, հա։ Թողենք թող իրավապահ մարմինները, նորմալ իրավապահ մարմինները, ոչ մերոնք, նորմալ քննեն, որտեվ ի վերջո դրան գնալու են եվրոպական դատարան, բայց Նիկոլ Փաշինյանն ինքը կորոշի, այն երկուսինը կհամարի օրինական։ Այ օրինակ Գագիկ Ջանգիրյանի, էլի պայմանական անուններ եմ ասում, ուղղակի ժողովրդին ասոցացնելու, որ հասկանան ինչ եմ ասում։ Գագիկ Ջանգիրյանի, Անդրանիկ Քոչարյանի, չգիտեմ, Հովանես Իգիցյանի, Պողոս Պետրոսյանի, Մարտիրոս, չգիտեմ, Կարապետյանի պայմանական անուններ եմ ասում, գույքերը կհամարի օրինական։ Տիգին Հովանեսյան, տարբերությունն այն է, որ այդ անձինք թեկուզ եւ պայմանական են ասված, չունեն այնքան հարստություն, այնքան կուտակումներ, որքան որ ունեն այն անձինք, որոնց մասին անընդհատ խոսվում է։ Ժողովրդի մեջ տարածվածն եք ասում, թե Նիկոլ Փաշինյանի մարդկանց, ժողովրդի, ես չեմ խոսում իշխանությունների ասացի մասին։ Ես չեմ կարող։ Նայեք, դուք լրագրող եք, ես իրավաբան։ Ես գիտեմ մի բան։ Եթե կա պայմանականորեն 1000 ապօրինի միավոր եւ պայմանականորեն 100 միավոր, ուրեմն 1000-ն էլ 100-ն էլ իրավական տեսանկյունից միևնույն հարթության մեջ են։ Ուրեմն չպիտի լինի այնպես, որ դելա, որ ինքը 100 է, ուրեմն 100-ը չպիտի վերադարձվի, հատկապես որ 98-ից առաջ էր։ Այ 98-ից հետո, որ պայմանականորեն 1000 էր, պիտի վերադարձվի։ Միասնական մոտեցումը Նիկոլ Փաշինյանի լավագույն խաղակարտը կարող էր լինել։ Ես սա իրեն եւ խորհուրդ եմ տալիս, եւ հորդորում եմ, եւ փորձում եմ իրոք հասկացնել, միասնական հավասար մոտեցումը կլիներ լավագույնը, որովհետև երբ ինքը առիթ հանառիթ խոսում է, այ խտրականություն չկա, սա չկա, նա չկա, լավագույն ապացույցը դա կլիներ, բայց ինքը օրենսդրական մակարդակով, նկոնե իր կառավարությունը նախագծի մակարդակով այդպիսի լուծում է առաջարկում։ Հիմա ես, դուք կարող ենք հավատալ, որ մոտեցումը հավասար է լինելու։
Այսքան իրավական թեմաներին շարունակվում են քրեական գործերի հարուցումները մարտի 1-ի դեպքերի հետ կապված, պաշտոնյական լիազորությունների չարաշահման հետ կապված, վերջին ամենաթարմնորությունն էլ հետևյալն էր. Պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանի նկատմամբ մեղադրանք առաջադրվեց, նա մեղադրյալի կարգավիճակում է պաշտոնյական լիազորությունները չարաշահելու համար, նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանը ևս մեղադրյալի կարգավիճակ է ստացել ու չի բացառվում, որ առաջիկայում ևս նոր բացահայտումներ կլինեն կամ նոր մեղադրյալների հայտ կգան, այսպես հումորով, հա, կա արդյոք մի ոլորտ, որը խնդիրներով չի ժառանգել այս իշխանությունը։ Մինչև երբ են շարունակվելու նմանատիպ բացահայտումներ, ինչ է տեղի ունեցել նախորդ տարիների ընթացքում, որ հիմա ուղղակի հնարավոր չէ վերջը գտնել։ Ձեր հարցադրումը եւ բավականին համապարփակ է եւ ինչ որ առումով սուբյեկտիվ։ Ոչ թե որովհետեւ դուք եք սուբյեկտիվ, այլ որովհետեւ հարցադրումն ինքնին ծագում է այն տրամաբանությունից եւ այն միջավայրից, որում մենք գտնվում ենք։ Ես կպնդեմ, որ կա որևէ ոլորտ կամ եղել է որևէ ոլորտ, որը եղել է անթերի։ Բացարձակ։ Կպնդեմ ես, որ հիմա կա այդպիսի ոլորտ։ Ես նվազագույնը ծիծաղելի կլինեմ, եթե ես պնդեմ, որ կա ոլորտ, որը այսօր խնդիր չունի, եւ կա ոլորտ, որտեղ ցանկության դեպքում, հատկապես եթե մարդիկ հակված են քաղաքական հետապնդման, հաջորդ իշխանությունը չի գտնի։ Հաջորդ իշխանության ժամանակ դուք ես նույն հարցերը կտաք արդեն նախորդ իշխանության, Նիկոլ Փաշինյանի իշխանության ներկայացուցիչների մասին։ Բանն այն է, որ սա տրամաբանություն է, որը թելադրված է վարչապետ Փաշինյանի վարչակարգի կողմից։ Ինչու եմ ասում։ Որովհետև այ հիմա մենք նստել ենք ձեզ հետ միասին, ես վստահ եմ ձեր հաջորդ հարցերը եւս լինելու են քրեական քրոնիկոնից կամ քաղաքական քրոնիկոնից, եւ ոչ թե այն մասին, որ այ դուք ինչպես եք վերաբերվում օրինակ կառավարության առաջարկած այս բարեփոխմանը, այս ժողովրդի, այսպես ասենք, մատից մի փուշանող օրինագծին, պայմանական եմ ասում, չի կարող դա ասել, որտեվ եթե նույնիսկ այդպիսի նախաձեռնություններ կառավարությունը իրոք անկեղծորեն թելադրում է, այդպիսի մարդիկ եւ նրանք, ովքեր նախաձեռնել են եւ ովքեր իրականացնում են, ստվերում են կառավարության բարեփոխիչները, եթե կան այդպիսիք, թեև ես չեմ տեսնում, բայց ես չեմ բացառում, չեն երևում, որտեվ այդ օրակարգը չի գերակշիռ։ Իշխանությունը չի ասում, որ ես բան եմ փոխում։ Իշխանությունն ասում է, ես բացահայտում եմ ինչ-որ բաներ։ Այդ բացահայտման գործընթացը նախ եւ առաջ քաղաքական իշխանության, Նիկոլ Փաշինյանի գործը չէ։ Դա իրավապահ համակարգի գործն է, նա պիտի լիներ զուգահեռ։ Հիմա անդրադառնամ բովանդակային տեսանկետից այդ մեղադրանքներին, հատկապես որ շատ մեղադրանքներ եւ քաղաքականան, եւ թերի են, եւ իրավական տեսանկյունից, այսպես ասեմ, մեղմ ասած ժպիտ, եթե չասեմ, գիտեք, ուղակի ծիծաղու խինդ են առաջացնում։ Վիգեն Սարգսյանի դեպքում նախ ինքը պատասխանել է, ես չեմ կարծում շատ բան պիտի ավելացնեմ, բայց կարծում եմ հետևյալը, հա, հանրային վտանգավորության տեսանկյունից պիտի հստակ գնահատել։ Պայմանական եմ ասում, եթե օրինակ Արթուր Հովանեսյանի հերթը առաջ է գցել, որովհետև երեխա պիտի ունենար, պայմանական, հա, Արթուր Հովանեսյանը, եւ առաջնահերթ կարգով զինծառայողի է գործավարի քարտուղարուհու փոխարեն գործավարի է տվել այդ բնակարանը։ Արդյոք դա հանրային վտանգավորության այն առարկն է, որն արժեր այդ կարգի աղմկահարույց կերպով ցույց տալ։ Կարելի էր գործարուցել, կարելի էր կանչել մի հատ որպես վկա լսել, կարող էր մի բան էր ասում այդ մարդը։ Հետո որոշեիք։ Հաջորդը Ալիք Սարգսյան, մարտի 1-ի գործը առհասարակ մեր հանրության օրակարգից, տխուր օրակարգից դուրս չի բերվում։ Եվ սա արվում է միտումնավոր։ Ինչու պետքա դուրս բերվի, եթե գործը բացահայտված չէ, Տիկին Հովանեսյան։ Ոչ թե դուրս բերվի գործի բացահայտման տեսանկյունից, ես դա չեմ ասում։ Ես ի դեպ եղել եմ այն մարդկանցից, ովքեր իշխանության ժամանակահատվածում դեմ չեն քվյարկել մարտի 1-ի հարցով հանձնաժողով ստեղծելուն եւ այլն։ Փառք Աստծո, արձանագրությունները կան։ Ես տարբերվող քվյարկություններ ունեցել եմ, եւ սա շատ լավ գիտեն այն ժամանակվա, հա, հայազգային կոնգրեսի ներկայացուցիչները։ Ուզում եմ ասել, ես իմ դիրքորոշումը արտահայտել եմ եւ Քավլիցի, որևէ մեկի մտքով չանցնի, որ ես ասում եմ մարտի 1-ի էջը փակենք, կոչենք գնանք, չէ՞։ Դրա մասին չի խոսքը։ Խոսքը հասարակության բաց ներվի վրա խաղալու մասին է, որտեղ այդ գործը այո պիտի բացահայտվի, բայց ոչ բացահայտվի այնպիսի խայտառակ ձևով, ինչպիսին արվում է։ Գևոր Կոստանյանը քիչ առաջ տարածեց հայտարարություն, Գևորգ Մեհերյանը մահացել է։ Մարտիկ Ալիք Սարգսյանի մեղադրանքի մեջ ասում են, այ քեզ էս երկուսը ցուցում են տվել։
երկուսից մեկը մահացել է, Ալիք Սարգսյանը հերքում է, Գևորգ Կոստանյանը այսպես ասեմ, որակում է անհեթեթություն։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինձ հետաքրքիր է լինելու այս թնջուկը, կոնկրետ այս դրվագը ինչպես է զարգանալու։ Ես չեմ նախանձում, անկեղծ չեմ նախանձում, ոչ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, որ պաշտոնի գնով ստանձնել է այս գործի չակերտներում, ասենք, քավորի կարգավիճակը, ոչ հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանին, անկեղծ մարդկային առումով եմ ասում, որտեղ իրավական առումով բան չկա ասելու, այնտեղ իրավական առումով այնպիսի անհեթեթությունների շղթակա, որ ես ցավում եմ, որ այս գործը սենց պիտի բացահայտվի։ Դին Հովանեսյան, չկա, որովհետև տարիների ընթացքում բոլոր ապացույցները վերացվել են, դրա մասին արձանագրում են։ Դրա մասին չեն արձանագրում, դուք չունեք ապացույց, դուք ունեք մեղադրանք, որն արձանագրված չէ։ Նայեք, իրավունքում կա շատ կարևոր մի բան։ Ես ինչու եմ ասում հասարակության բաց ներվի վրա։ Ես առաջինն եմ շահագրգիր, դատապարտվեն մինչև վերջ, ընդհուպ մինչև ցմահազատազրկում։ Դա ողբերգությունը եղել, բայց մեղավորները։ Ինձ մեկն ու մեկը կարող է բացատրել, կարող եք բացատրել, ինչու է հասարակությունը մեղադրանքը նույնացնում արդեն դատավճռի հետ։ Որովհետև ինքնին պետական մարմինները, այդ նույն իմ ասած հատուկ քնչական ծառայությունը կամ դատախազությունը, նույն այսպես ասենք նրբորեն եւ զգայուն կերպով չեն վերաբերվում այդ հարցերին, հա, ինչ եթե դա վերաբերում է իշխանությանը, ինչպես էս դեպքում, բաց ներվի պես ասում են, այ մեղադրանք ենք առաջադրել, միանգամից ասում են, այ ինքը ստենց բան է արել, բայց դուք ապացույց ունեք, եթե տարիների ընթացքում, նայեք, քրեական գործը այնպիսի բան է, որ եթե չունես ապացույց, չես կարող ենթադրությամբ խոսել, գիտեք ինչու եմ ասում, որովհետև ես չեմ ուզում, որ Նիկոլ Փաշինյանի վատ բառապաշարով արտահայտվեմ, ասֆալտին փռվի ու պատերին ծեփվի Հայաստանի Հանրապետությունը միջազգային կառույցներում, եվրոպական դատարանում, երբ կտանեն ու կտեսնեն, որ այս մարդիկ բան չեն ապացուցել, մանիպուլյացիա են արել։ Ես ոչ թե ինչ-որ մեկին չեմ մեղադրում, մյուսին, միայն իրավաբաններին եմ ուղում խոսքս, ոչ զոհերի հարազատներին, հասկանում եք, ոչ այս մյուս կողմի պաշտպաններին, իրավունք չունեմ նրանց ինչ-որ բան ասելու, նրանցը բաց ներվա, իրանք այսպես ասած իրար փոխադարձ մեղադրանքներ են ուղում։ Ճիշտ սխալ, Նիկոլ Փաշինյան քաղաքական գործիչը, որը սեփական մեղքի զգացումը խլացնելու համար է դանում, սա մեկ հարթակ, որ ես մեկ հարցություն, որտեղ ես ուղում եմ խոսք, եւ երկրորդ, իմ հիմնական թիրախը, նույնիսկ Նիկոլ Փաշինյանն այդքան չէ, բոլորի համար ակնհայտ է, որ ինքը պիտի փորձեր այս գործով կայանար, սա իր կյանքի գործն է, ինքը քաղաքական գործիչ է եւ ինքը ճնշում է։ 10 տարի նախորդ իշխանությունները, եթե ուզում էին բացահայտել մարտի մեկը, ինչու չեն բացահայտել այդ դեպքում, ինչու մեղադրանք չառաջադրվեց այն անձանցից որևէ մեկին, ով որ այսօր այդ գործով անցնում է, այդ գլխավոր պաշտոնյաների մասին է խոսքը։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ մենք բաժանվել ենք ցավոք սրտի, այս գործը կարմիր թելի նման բաժանել է կողմերի։ Նախորդ իշխանությունները ասում են կազմակերպիչը Նիկոլ Փաշինյան, Լևոն Տեր-Պետրոսյան եւ այլն, եւ վկայակոչում են ձայնագրություններ, ինչպես են օրինակ, չգիտեմ, Ալիք Արզումանյանը, Նիկոլ Փաշինյանը խոսում, գնահատական չեմ տալու, չակնկալեք ինձանից հիմա գնահատական, ով էր այս կողմում կամ այն կողմում, այս իշխանություններն ասում են, այ չէ, այ դուք էիք, ու ծիծաղելի հոդված է, այսա ծիծաղելի հոդված է սահմանադրական կարգի տապալման առումով, եւ երկուսով փաստացի ստացվում է, մեկն ասում է, չէ, այ էստեղ են, մյուսն ասում է, էստեղ են։ Դրա համար ես կարծում եմ, որ այս առումով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը իրականում մարտի 1-ի գործը իրավական տեսանկյունից հատկապես տապալել է, ինքը չունի է տապացույցները, դրա մասին եմ ես խոսում, ես համարում եմ նաև քաղաքական առումով դարձրել է իրեն ծայրահեղ խոցելի, ինքը իր ձեռքով, իր հայտարարություններով, ինքը ոչ թե խոսել է իր քաղաքական կամքի մասին, որտեղ երբ որ ինքը խոսում է, որ քաղաքական կամք ունի բացահայտելու, դա նորմալ է, դա բնական է, բայց եթե ոչ Նիկոլ Փաշինյանը խոսի, ես խոսում եմ այն մասին, որ ինքը ունենալով քաղաքական կամք, քաղաքական կամքի ելևէջներում դրսևորել է քաղաքական հաշվեհարդարի ու հետապնդման ու ուրեմն որոշակի ցուցումների տարեր, այստեղ հիշենք գաղտնալսումները, այստեղ հիշենք հայտնի գաղտնալսումների հերոսներին, ովքեր էին նրանք, եւ հիշենք վերջին հրաժարականները։ Դուք հրաժարականներին ինչպես եք վերաբերվել, դրանք ձեզ մոտ ինչպիսի հարցեր են առաջացրել։ Գիտեք, ես առանձնապես հարցեր, ինձ մոտ հարցեր չեն առաջացել, ես համարում եմ սա ինչ-որ առումով տրամաբանական իշխանության մեջ ինչ-որ պրոցես, ինչ-որ բան չեն կիսել իրար հետ։ Ես չեմ համարում, որ պետք է հերոսացնել Արթուր Վանեցյանին, քանի դեռ չունեմ նրա հերոսության վերաբերյալ որոշակի ապացույցներ, և չեմ համարում, որ պետք է անխնա քննադատել Նիկոլ Փաշինյանին,
Քանի դեռ չունեմ կրկին ապացույցներ, թե ինչ է կատարվել կոնկրետ այդ հրաժարականի շրջանակներում։ Օսիպյանին չեմ անդրադառնում, որովհետև Օսիպյանը ըստ էության հաստատի ցույց տվեց, որ հա իր աշխատանքից դժգոհ էին, հիմա գնաց խորհուրդ տալու այն աշխատանքի վերաբերյալ, որտեղ իրանից դժգոհ էին։ Սա տրամաբանական առումով նորմալ չէ, բայց դա Օսիպյանի եւ Նիկոլ Փաշինյանի գործն է։ Ժողովուրդը պիտի կողքից դատի ու գնահատական տա։ Ես այստեղ ոչինչ չունեմ ասելու։ Վանեցյանը հետաքրքիր հայտարարություններ է արել։ Եվ այս տեսանկյունից, գիտեք, Վանեցյանը Նիկոլ Փաշինյանի իշխանության բաղկացուցիչ մասն է եղել։ Վանեցյանը, ես հարցեր կարող եմ Վանեցյանին շատ ավելի տալ, ուր էր ազգային անվտանգության ծառայությունը եւ ինչպես էր ապահովում անվտանգությունը, երբ հոկտեմբերի 2-ին խորհրդարան էր պաշարվում։ Երբ Նիկոլ Փաշինյանի սիրելի ռադիոկայանին, եթե չեմ սխալվում, Ազատություն ռադիոկայանին, Վանեցյանը ինտերվյու էր տալիս գաղտնալսումների մասով եւ ասում էր, որ նորմալ է, խնդիր չկա եւ այլն։ Հիմա էլ է այդպես համարում։ Այսինքն իմ համար Արթուր Վանեցյանը գոնե դեռևս, գոնե քանի դեռ բան չի բացատրել, չի ասել ինչ խնդիր կա, այդ ինչ եղավ, այդ ինչ պատահեց, սիրելի գեներալի եւ ուսադիրներ ունեցող գեներալի եւ իր ղեկավարի մեջ։ Ես Արթուր Վանեցյանի հարցերի շարքը կարող եմ շարունակել որպես Նիկոլ Փաշինյանի իշխանության բաղկացուցիչ մաս։ Երբ Արթուր Վանեցյանը կմտնի մեծ քաղաքականություն, երբ օրինակ կբացի իր կուսակցությունը, պայմանական եմ ասում, երբ կսկսի հայտարարություններ անել ու կասի, թե իրեն օրինակ ինչ ապօրինի հրամաններ են տրվել, տրվել են թե ոչ, չեմ ասում պետական գաղտնի հրապարակի, որովհետև եթե տենց բան անի, միանգամից կկալանավորեն, կձերբակալեն։ Եվ այլն, այդ ժամանակ կդատենք դրա մասին։ Բայց ակնհայտ է, որ ավելորդ չափազանցված են եւ պատիվ ունեմի հայեցակարգը եւ ուսադիրները փոկելու հայեցակարգը։ Երկուսն էլ ծայրահեղություն են։ Ճշմարտությունն ինչ որտեղ մեջտեղում է։ Եվ այդ ճշմարտության բովանդակությունից է կախված գնահատականների սթափությունը, ճշմարտացիությունը եւ օբյեկտիվությունը։ Ես ոչ այս կողմին, ոչ այն կողմին, ոչ կգովաբանեմ եւ ոչ էլ հետեւաբար կքննադատեմ։ Գանք նաեւ սահմանադրական դատանի շուրջ ստեղծված խնդրին։ Մեծամասնությունը նախաձեռնել է, ներկայացրել է նախագիծ, համաձայն որի պետք է սկսվի գործընթաց սահմանադրական դատանի նախագահի լիազորությունները դադարեցնելու հետ կապված։ Ինչպես եք գնահատում այս քայլը եւ ինչպես եք որակում այն։ Ինձ համար այս գործընթացը ունի 3 հարթություն։ Եվ կարծում եմ ոչ միայն ինձ համար, բայց ես կառանձնացնեմ ինձ համար, այսպես ասեմ, կարևոր հարթությունները։ Քաղաքական հարթություն, իրավական հարթություն և բարոյական հարթություն։ Քաղաքական հարթության մեջ ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը, երբ խոսում է այդ մասին, երբ Արարատ Միրզոյանը խոսում է սահմանադրական դատարանի որոշման, ուրեմն ապօրինի լինելու մասին, երբ Զավեշտալի մեկը մյուսից Զավեշտալի հայտարարություններ են անում, իմ քայլը դաշինքի պատգամավորները, որ տղա չբերեր, Վենետիկ չբերեր, չէինք նախաձեռնի, ակնհայտ է, որ պրոցեսը քաղաքական է։ Իրականում կապ չունի Հրայր Թովմասյանը մեծ հաշվով կատարել է այն գործողությունը կամ այնպիսի իրավիճակում է, ինչպիսին նկարագրում են, թե ոչ։ Կապ չունի, որովհետև մարդիկ ցանկանում են ազատվել սահմանադրական դատարանի անցանկալի դատավորից եւ անդամներից, որովհետև մտավախություն ունեն, որ սահմանադրական դատարանը կարող է մնալ իրավունքին հավատարիմ։ Հիշեք, ինչպեսի քննադատության արժանացավ սահմանադրական դատարանը, երբ ուղարկեց հայտնի գործով Վենետիկի հանձնաժողով եւ մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Հիշեք այդ քննադատությունը։ Այսինքն, սահմանադրական դատարանն ասեց, քանի որ գործը այսքան հնչեղ է ու ինձ վրա էլ ճնշում կա, ավելի լավ է լավագույն, այսպես ասենք, միջազգային կառույցների լավագույն փորձը հաշվի առնեմ։ Տեսակետել կա, որ դա պատասխանատվություն ծուղակի խուսափել է։ Ոչ, որովհետև որոշումը կայացնելու է սահմանադրական դատարանն ինքը, նրանք խորհրդատվական կարծիքներ են, նրանք որոշում չեն ինքնին։ Հետևաբար ինքը չի խուսափում, ինքը կարծիք է հաշվի առնում։ Հրայր Թովմասյանն արեց դա։ Հիշում եք ինչպիսի արձագանքի արժանացավ։ Այ, ուղարկեց, այ, այսպես արեց, այնպես արեց։ Հիմա ակնհայտ է, որ իշխող կուսակցությունը, իշխող դաշինքը վախեցավ նրանից, որ կարող է պատահի Հրայր Թովմասյանն իրականում իրավունքին համահունչ որոշում կայացնի, իսկ դա իրենց պետք չէ։ Եկեք ընդունենք, որ դա իրենց պետք չէ։ Իրենց պետք է, որ Քոչարյանը կամ Պողոսը, Պետրոսը, Միքայել Հարությունյանը, չգիտեմ, մյուսը լինեն բանտում, ուրեմն պետք է այնպես լինի, որ նույնիսկ եթե իրավունքին դա հակասում է, միևնույն է, իրենք լինեն բանտում։ Էս միթես։
Հետևաբար սա քաղաքական process է։ Եկեք գանք իրավական process-ին։ Իրավական հարթության մեջ process-ual առումով ես խնդիր չեմ տեսնում։ Այսինքն, իրավունք ուներ ազգային ժողովը նախաձեռնել այսպիսի process, իրավունք ուներ։ Իրենց իրավունքն է, քաղաքական նկատառումներից ելնելով են արել, այո, չեն թաքցնում, այո, իրավունք ունեին, այո, լավ են անում։ Ոչ մեկը ինձ չի ասում։ Օբյեկտիվորեն ասացեք, այն կազմը, որը ներկա է հիմա սահմանադրական դատարանում, անդամները եւ իրենց ղեկավարը Հրայր Թոմազյան, ներողություն եմ խնդրում, կարող են օբյեկտիվորեն իրավական որոշում կայացնել։ Հրայր Թոմազյանն այն մարդն, ով ժամանակին Կարկարուն հանրապետական է եղել, որ Վահե Գրիգորյանը Կարկարուն իմ քայլական չէ, բայց ավելի Կարկարուն չեն լինում իրենց վարկագծով եւ ամեն ինչով։ Դա ի՞նչ է փոխում։ Դա ի՞նչ է փոխում։ Եթե Հրայր Թոմասյանի հանրապետական լինելը նախքին վատ է, պակաս վատ չէ, հիմա կանդրադառնամ բարոյական հարթության մեջ այս մյուս հատվածը։ Եկեք օբյեկտիվ խոսենք։ Եթե սա վատ է, վատ է նաև նա։ Գնահատեք հավասար։ Մենակ Հրայր Թոմասյանի վրա պետք չի ֆիքսվել։ Հիմա իրավական առումով իմ քայլ իրավունք ուներ դա անել։ 94 էջ, որը հիմնավորել են, ընդ որում վստահ եմ, որ հիմնավորել է ամենևին ոչ հիմնական զեկուցողը։ Ես տղայի նկատմամբ թերահավատություն չունեմ, ինչ լսել եմ, ուղղակի ավելի այսպես հավասարակշիռ մարդու մասին եմ լսել, բայց որը օբյեկտիվորեն դա չէր կարող այդքան, այսպես ասենք, միայնագրել։ Եվ կարող եմ դեռևս մամուլում չհերքված նույնիսկ այսպես տեղեկատվությանը հղում տալ, ասել, ասում են, չէ՞, որ Վահե Գրիգորյանն է նաև գրել այդ տեքստը, չի հերքել։ Եթե նույնիսկ այդպես չէ։ Տեքստը ֆանտաստիկ հիմնավորումներ ունի Քավոր սանիտական հարաբերությունների, Քոչարյանի փաստաբաններից մեկի փոխնախարար աշխատելու հետ կապված։ Նայեք, այս ամենը դետալներ են, որոնք հարցի բովանդակությունն են ձևավորում։ Քավոր սանիտական հարաբերությունների ջերմ, մի քիչ ջերմ, պակաս ջերմ լինելու չափանիշը որտեղ է։ Երբ սահմանադրական դատարանի դատավոր Դիլանյանը հատուկ կարծիք էր ներկայացնում, որի քավորը պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանն է, հիմա ինչ, ես ասեմ, այ որ դուք քավոր սանիկ եք, ուրեմն Վլադիմիր Վարդանյանը քեզ ասել է ինչ գրես, հատուկ կարծիքդ էլ գրվել է իր աշխատասենյակում, նորմալ են իրենք դա համարելու, չէ։ Ես էլ ինձ թույլ չեմ տա, ես այդպիսի էժան մեղադրանք չեմ ասի, ես ընդամենը փորձում եմ համեմատական անցկացնել, ինչ են հիմնավորել մեջը։ Ասում են Արամ Օրբելյանը 3 տարի աշխատել է փոխնախարար։ Այդ ձեր Կարկառուն պաշտպան այսօր մարդու իրավունքների եվրոպական դատարանում ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը Հրայր Թոմասյանի ժամանակ նշանակվել է փոխնախարար ու աշխատել փոխնախարար։ Բա հիմա որ ձեր կողքն է, խնդիր չկա։ Հաջորդ հարցադրումը կարող եմ ներկայացնել։ Վլադիմիր Վարդանյանը, որը պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահն է եւ ակտիվ կերպով այս օրերին քարոզում է այս գործընթացի օրինականությունը եւ նպատակահարմարությունը, նշանակվել է Հրայր Թոմասյանի կողմից։ Ավելին ասում են նաեւ Հրայր Թոմասյանի գիտությամբ, ձեռամբ ու միջնորդությամբ հայտնվել սահմանադրական դատարանում։ Է ինչ, հիմա սա դնենք, քննադատենք, քննարկենք ու տեղափոխեմ այլ հարթություն։ Իրավունք ունեմ տեղափոխել բարոյական հարթություն, հենց էստեղ էի ասում։ Վահե Գրիգորյանի մասին եք խոսում, հիմա նորից եմ ասում, որ ֆորմալ իմ քայլը դաշինքի անդամ չէ, բայց իմ քայլի բոլոր հնարավոր անհնար անդամները համարում են իրենց սրտի սահմանադրական դատարանի անդամը։ Ինքը օգտվում է ծառայողական մեքենայից, ստանում աշխատավարձ, զբաղեցնում աշխատասենյակը, բայց հրաժարվում սահմանադրական դատարան եկած միջազգային պայմանագրերի եւ այլնի քննությունից, ինչը ակնարկում էր իմ կողմից շատ հարգված ընդամենը, հա, քի օրեր առաջ Արևիկ Պետրոսյանը, որն ասում էր, որ իր ցանաբեռնվածությունը մենք ենք կրում։ Հիմա որքանով է դա բարոյական։ Ես դրա համար եմ ասում, ցավոք սրտի հայտնվել ենք մի իրավիճակում, այնպիսի երևույթներ ու տաբուներ են սկսել վերանալ, արգելքներ են սկսել վերանալ հանրության մեջ։ Մենք ի՞նչ ենք հիմա ձեզ հետ քննարկում։ Էլի եմ ասում, սոցիալական ռեֆորմ քննարկենք, բիզնես ռեֆորմ կներեք քննարկենք, թե քննարկենք քավոր սանիկների հարաբերությունները լավ են, կարող են ազդել, թե չեն կարող ազդել։ Ես էլ օրինակ բերեցի, հիմա իմ քայլում քանի հոգի ու հետ ինչ քավոր սանիկ է։ Բա ով է դա քննարկելու։ Թե դա նորմալ է։ Դեռևս հակված եք մտածելու, որ իշխանությունները ճնշում են գործում դատական համակարգի վրա։ Ես դեռևս հակված չեմ։ Ես հակված եմ եղել դրան այն պահից, երբ Նիկոլ Փաշինյանը ոչ թե բամբասանքների մակարդակի թողեց
այս խոսակցությունները, այլ փաստերով ամրագրեց։ Գիտեք, ԲԴԽ ղեկավարը ինչու ասում, որ հիմա դատական համակարգը ամենաանկախն է։ ԲԴԽ ղեկավարին այդ հարցը ուղղելուց կարծում եմ, լավ կանեք ուղղեք այդ հարցը իրեն այն ժամանակ, ասեք, երբ Նիկոլ Փաշինյանի գաղտնալսումների թույլտվությունը տալիս էիր, այն ժամանակ կաշկանդված էիր, թե ոչ։ Էս մեկ։ Դանիբեկյան Աննային, երբ ճնշում էիք, ենթադրաբար հանկարծ ասեմ, պնդում է փաստունեք, եկեք ներկայացրեք իրեն։ Ես էլ ուզում էի հարցնել, փաստունեք։ Չէ, գիտեք, ես հասկանում եմ, որ անմիջապես կարող է շատ հետաքրքիր զարգացում լինի, դրա համար ասում եմ, ես ենթադրում եմ։ Ենթադրում եմ հաշվի առնելով Ռուբեն Վարդազարյանի գործուն եւ ակտիվ գործելավոճը առհասարակ հիմա եւ այս իշխանություններին հաջողանալու անհագուրտ ցանկությունը։ Ինքը ոչինչ չի ասել այն խայտառակ բառամթերքի մասին, հիշում եք, վնգստալու հետ կապված։ Մենք այդպես էլ չհասկացանք այդ ովքեր են այդ վնգստացողները։ Ալումյանն էլ էր հարց ուղում։ Մենք այդպես էլ չհասկացանք։ Հիմա ես ո՞նց պատասխանեմ ու լրջորեն մոտենամ, Ռուբեն Վարդազարյանի ասացին։ Դատարանների արգելափակումը չասեմ, գաղտնալսումները չասեմ, հրաչների եւ վաճե հրաչների առկայությունը չասեմ, իրենց ելույթները չասեմ, որը ասեմ, որը թողեմ։ Սրանք փաստեր են, որոնք ես չէ, մոռացեք Արփինե Հովանեսյանին, մոռացեք, որ սա ես եմ ասում։ Միջազգային փաստաթղթեր կան այլևս, փաստված, եւ մարդիկ դատարանների արգելափակումից հետո սա էլ կասեմ, այն ինչ միջազգային գործընկերների հետ զրույցից եմ քաղել ինձ համար։ Դատարանների արգելափակման ակցիայից հետո շատ այլ կերպ են սկսել վերաբերվել իշխանությունների հավաստիացումներին։ Գիտեք, դու կարող ես շատ գեղեցիկ հայտարարություններ միշտ անել, օրինակ որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Որտեղ երբ ասում ես, որ պետք է այդ լուծումը ընդունելի լինի Արցախի, Հայաստանի ու Ադրբեջանի համար, ու ակնկալում ես Ալիևից մի գեղեցիկ կիրթ պատասխան, դա ոչ այլ ինչ է, քան հռետորաբանություն։ Քաղաքականությունը հռետորաբանություն չէ։ Իրավունքը հռետորաբանություն չէ։ Հռետորաբանությունը գեղեցիկ է, երբ մարդիկ լսում են, ասում են՝ «Վայ, ես ինչ լավ բան ասեց, վայ, տես սար, ոնց սրան տեղը դրեց»։ Իսկ հետո տեղի են ունենում երևույթներ, որոնց տալիս են գնահատականներ ու տեղի են, այսպես արձանագրվում են փաստեր։ Ինչ փաստեր մենք կունենանք, ես անկեղծորեն ուզում եմ Հայաստանի դեմ փաստեր չունենանք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս արժանախին խոսնակ Արփինե Հովանեսյանն էր, կհանդիպենք։